Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի զորքերը Իրան-Ադրբեջան-Հայաստան սահմանային գոտում լիարժեք մարտական պատրաստականության մեջ են։ Իրանական Բասիջ, լրատվական գործակալությունը հայտնում է, որ պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար գեներալ Մոհամմադ Փաքփուրը այցելել է Ադրբեջանի եւ Հայաստանի հետ Իրանի սահմանային գոտում տեղակայված ստորաբաժանումներ։ Ոչ պաշտոնական տեղեկություններ կան, որ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի տասնյակ հազարավոր զորքերից բացի Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանային տեղակայվել են նաև Իրանի Իսլամական Հանրապետության բանակի զրահատանկային ստորաբաժանումներ։